Arası çarparlanık. Esor, maka parte de gnalu. Hopa me vertenu artinu han vetu maka partes. Esto, hopa me vesnelu. Gnalu ya grep ikiru me diki isira tego. Una grep en bisir kiru hopa di hamar. Mhm. Շատ լավ է, ավես, շատ լավ։ Մի հատ է երկե։ Հա, մի հատ է լել երկի, ես նկարում։ Այսօր ռեպ են գնալու երկերու, ասելու ենք բոլորին, որ ես ռեպաուն եմ երկեր, ու ասելու ենք բոլորին, որ մեր կարող ռեպ երկի, որդի կար, բակարած է, որ ասելու ենք բոլորին, որ ռեպ կարա մեր քր երկի, ու աղի որ ասում ենք մոմելիքի, որ կար ռեպ երկի, ես կարևոր է, որ հոպարսիմա բայց ես ռեպ երկի է։ Ապրես տղես, ընտիրեր, ցավը տանեմ, հոպարի գիգանտն ես դու, ընտիրեր։ Անտավ, այս կարը մի տեմ երկետի, ուղ, հոպա, մասը արդի տանեմ, հոպա, այս ենս տղես, հոպա,